Բարի օր սիրելի բարեկամներ, տեսնում եք ոնց է դուրս տվել շրթունքներս, փաստորեն հիվանդանալու բաներ էր, մոտս նշաններ էր, դե չհիվանդացա ու դուրս տվեց, լավ անձրև էր գալիս, անձրևը դադարեց ու դուրս եկանք, ապարանում եմ ասեմ, գնում ենք թորնիկիս համերքին, դաշնամուրի համերքին, իսկ թվում է երևի չեմ կարողանա նկարեմ YouTube դնեմ, չգիտեմ, կնկարեմ, եթե կարողանամ կդնեմ, որ հեղինակային իրավունքի խախտում չլինի, անձրևից հետո խոտը թաց է, հետո եկեղեցու մոտ երևի կզբոսնենք, ձեզ ցույց կտամ, Սուրբ Բազիլիկ եկեղեցին է, չէ՞ էս 4-րդ դարում կառուցված, հա, սիրելիներս, հիմա գնանք արագ, որ ժամանակ շատ չունենք, դիտավորյալ տաքսի չենք կանչել, որ քայլենք, այսպես մի հատ արագ բանցիկ ցույց տա, որ դառնալուց անձրև չլինի, կանգնեմ մի քիչ նկարեմ ձեր համար եկեղեցու բակը, համերգից ուշանում ենք, շտապում ենք, բայց չգիտենք, համերգ իր ժամանակին կսկսեն, թե չէ, իսկ թվում է սպասեցնել կտան էլի, մտանք ծաղիկներ վերցրինք, մի քիչ ոնց որ թե ուշանում ենք, ապարանի մշակույթի տանն ենք, սկսվել է? Շատ լավ համերգ էր, շատ ապրի, համայնքապետը, երաժշտական դպրոցի տնօրենը, ուսուցիչները, երեխեքը, որ այսքան լավ նվագում էին, շատ լավ համերգ էր, շատ լավ տպավորություն ստացա, լավ կլինի, որ բոլոր համայնքներում լինեն սենց երաժշտական դպրոցներ ու երեխեքը կարողանան իրանց տաղանդը ցույց դնեն, լավ արևա, մենք հիմա երևի տուն կգնանք, տեսնեմ ճանապարհի կկարողանամ մի քիչ էլ նկարեմ. Հաս, ապրեսի մաղջիկ, արևը լավ վառում այլ երևի անձրև կգա, այս տարածքը մի հատ ես ցույց տամ, շատ սիրուն համայնք է ապարանը,
միջոցառում կա եկեղեցում։ Ինչա հարսանիք գնունք, թե չգիտեմ ինչ առիթ։ Հեսա մարդիկ հավաքված են։ Շատ խնամված է եկեղեցու բակը, այս տարածքը, վարդերը արդեն բացվում են։ Սա եկեղեցու կողքն է, սրանք գերեզմաններ են, հա երև երեխեք։ Արդեն չեն երևում տառերը, բայց այս ինձ թվում է ինչ էր կոչվում, այդ որ ձավարը սրանով մանրում էին, ինչ էր կոչվում, հիշում եք դուք, չգիտեմ, սանդ, ճիշտ եմ հիշում, չգիտեմ, սանդ, երեխեքին եմ հարցնում, թե երեխեքը ինչ պիտի իմանան, սանդը ինչ է, եթե իհարկե բառը ճիշտ եմ էլի հիշում։ Հրաշալի բնություն ունի հրաշք տեղը, այս սեզոնին հատկապես, անջատեմ կանաչների վրա չընկնեմ հանգարց, էփովի կրեմ ես սարքել, էփովի շատ լավ նվագեց, հա։ Ռաբոչի շատ դուր։ Հեսա վերել եմ, էդ հուշ աղալուս, հացկու տեսնով գնաս։ Հոտ, չէ երևի։ Պապան հասկերել է։ Նացում Շոքեր, չեր իջել երեք ջերմաստիճանը։ Իջել էր եկա, դե ես այդ շատ շոքին ընդեղ չեմ հելոչ։ Հա, հա։ Իմ փոքրիկ դաշնակահարուհու ծաղիկները հավանեցին։ Իմ աղջիկես ծաղիկները, սրանք էլ նախորդ համերգին են նվեր ստացել։ Իրիկունը արդեն ժամը 7-ն է, ուզում ենք մի քիչ գնանք զբոսնենք ապարանի մեջ, եկեղեցու մոտ, ձեզ էլ ցույց տամ, ինչքան սիրուն խնամված քաղաք է։ Այս գեղեցկությունը այգու մոտ է։ Ես տաքշուր համարյա չեմ վերցրել իմ հետ, Հայաստան գալուց ընդհանրապես։ Մի թեթև ոնց որ մի անգամվա հագնելու մի ժակետ ու մի հատ երկար շալվար եմ վերցրել, բայց պատկերացրեք լավ էլ սառն է։ Մտածել եմ դե շոկ կլինի, բայց չէ։ Գնամ Երևան, երևի տաք բան առնեմ իմ համար։ Այստեղ նայեք ինչքան սիրուն խնամված, այս խաչքարը, հուշակոթողը։ Ջան սովորա որ լսում եմ հայերեն են խոսում։ Հանդիպի։ Ինչքան հաճելի է, չէ։ Հա, եկեղեցին փակ է, չէ։ Հա, փակ է, ափսոս։ Հա։ Դիները։ Բայց դեղն էլ է։ Հա, չորացել են սրանք։ Ոնց է դա։ Մելիք գյուղի Սուրբ Հովհաննես 19-րդ դար, ես հիմա այս եկեղեցին չէր, որ Գլացկո բարը վերանորոգեց, բանարեց, հա երևի։ Այս էլ Արագածի Սուրբ Աստվածածին եկեղեցի, էլի 19-րդ դար։ Արագած ապարանի Արագածի, հա։ Ինչքան շատ ցայտ աղբյուրներ կան ապարանի համով սառը ջուրը։
Այստեղ մի հատ շատ լավ սուպերմարկետ կա։ Ու այստեղ շատ համով կապուչինո սուրճ կարելի է պատվիրել։ Ֆրեշ։ Ակվաբանկի կողքին։ Ֆրեշ ենք պատվիրում ելակ բանանի։ Էսա, այս բանան ելակ։ Հաս, ձեր համար ինչ վերցնեմ։ Ուրիշ բան չեք ուզում։ Բաղամով, հա? Շատ։ Հա? Մի հատ խմի։ Խմ տեսնենք հլը։ Հա, 1-ից 10 ինչ կգնահատես։ 10-ից ավել, չէ, գնացինք, ապրես։ Ապարան ֆրեշ։ Եկեղեցներ, Չքնաղի Սուրբ Ստեփանոս։ Շենավանի Սուրբ ամենափրկիչ եկեղեցի։ Հա, այս գրած չի թիվը, պարզ չի, հա, որ դարյա երևի։ Լուսագյուղի վերին բան կամ Թուխմանուկ եկեղեցի 7-րդ դար։ Վարդենիսի Պապեի Նարեկ Մատուր, Սուրբ Նարեկ։ Մատուր ապարանում։ Այս որտեղ ա բա։ Չգիտես, ապարանի Սուրբ Խաչ եկեղեցի, հա, այս հենց այդ եկեղեցին է, չէ, Սուրբ Խաչը, որ մենք հենց նոր ցույց տվեցինք, Եղի Պատրուշի Սուրբ Աստվածածին եկեղեցի 13-րդ դարի։ Այս ինչի, որտեղի չեմ տեսնում, ապարանի Տեր Սկանորտի Մատուր։ Շատ մոտիկ ենք անցնում փողոցի վրա, դրա համար Սուրբ Աստվածածին եկեղեցի երնջատապ։ Գնացինք։ Այստեղ էլ նորակառույց է, հա։ Այս արդեն առել են այս տները։ Առնում են։ Հա։ Ապարանում կառուցվում ասած նորակառույց շենք։ Ժողովուրդ ջան։ Այստեղ մի հատ սիրուն շենք կա, բայց այս վրայինը ոչ թե քար է, այլ պաստառ։ Էլ պարզ չի թե ինչ շենք է։ Այստեղ էլ սիրուն անկյուն սարքած հրապարակում ենք։ Այս շատրվանի հետ է այս վաղինակ։ Հա, շատ սիրուն է։ Ամբողջ օրը գալիս եմ հացրածար շատրվան ջրը, թե չգիտեք։ Սառը կլինի վաղինակ, չէ։ Նորմալոտ։ Գնացինք կյանք են կողմով, այս ես կգնանք։ Այս հրապարակի վրա ենք մենք հիմա, բան քաղաքապետարանի շենքն է այն կողմը։ Այստեղ սիրուն սենց կամուրջ են սարքել, որ վրայով կարելի է հասնել, որ փողոցի երթևեկությունը մի քիչ բան ա եղել էլ, այսպես կանոնակարգվել է, որ անցորդները հանգիստ անցնեն վերևից։ Տեսեք ինչքան խնամված համայնք է։ Լավ կլներ, որ մյուս համայնքների ղեկավարներն էլ օրինակ վերցնեն այս համայնքի ղեկավարի աշխատանքից։ Ան այս ինչ, այս չգիտես ինչ շենք, այս ինչ սիրուն է։ Նայլը, այս պատշգամբը շատ սիրուն է։
Նայեք էլ ինչքան սիրուն է ժողովուրդ։ Սայլի վրա ծաղիկներ ցանած շատ սիրուն է։ Մենք նոր տարվան որ եկել էինք հունվարին, այստեղ զարդարած էր սիրուն, շոտ սիրուններ, եթե նայել եք այն հին վլոգները տեսել եք։ Ինչքան սիրուներ զարդարված նոր տարվա ժամանակ։ Այս ժամացույցը ճիշտ էլ աշխատում է, ոնց որ ժամը 8-ն է։ Արիելու։ Դեք ինչքան սիրուն է սարքած ժողովուրդ։ Շատ։ Մեքենաները աղմուկը որ չլինի, մեզ շատ հրաշք տեղ է։ Էլ որ համայնքում ասենց սիրուն բաներ սարքած։ Ես թե չեմ եղել, ձեզ եմ հարցնում։ Ես քիչ համայնքներում եմ եղել, եղածներից էլ երևի ամենալավը հենց էսը։ Ինչքան սիրուն են շենքերը սենց գունավորած։ Եվրոպական երկրներում, կոնկրետ Բելգիայում կա, ես ձեզ ցույց եմ տվել, որ դրսում գրքերը դնում են, ու մարդիկով ուզում է կարդա, տանում կարդում է, կարա ինքն էլ ուրիշ գիրք բերի դնի։ Ինչքան հաճելի է, ոնց որ Եվրոպայից էլ վերցրել են այս ավանդույթը, ու շատ գովելի է, Շահեն Թաթիկյան, Ծերենց, ու սես տարբեր գրքեր։ Ֆավորիտ, շատ հաճելի է, շատ գովելի է։ Այս ձևով նաև կարդալն են էլի գովազդում կամ Մարկոս Հավեսը, որ կա էլի, որ մարդիկ ուզենան կարդան, Մարիետա Շահինյան։ Հրաշալի գաղափար է։ Իսկ թվում է Հայաստանում այս նախադեպը չունի, առաջինն է, երբեք չէի լսել կամ տեսել, որ Հայաստանում սենց բան կա։ Ժամը 8-ն է արդեն սառն է, ցուրտ է արդեն, ահա արև ընկնում է կամերայիս վրա, արև է, բայց ցուրտ է։ Այս կողմերը իսկական դաչայի տեղ է ժողովուրդ, մարդ ամառանոց, որ մարդ կա, ասենք շոքերից փախնի կա այս կողմերը, ապարան, Մելիքյուղ, Ծաղկահովիտ, ցուրտ է։ Ես էլ թեթև ամառան շորերով եկել եմ։ Գնանք Երևան, գնալու եմ ինձ տակ բաներ առնեմ, ճիշտն ասած, էլ տեղ չունեի ճամպրուկիս մեջ, որ հաստ շորեր շատ վերցնեի հետս, երկու հատ բան եմ վերցրել, հիմա դե արդեն նվերները որ տվեցի, ճամպրուկս դատարկվեց, արդեն կարամ գնամ իմ համար մի երկու շոր առնեմ, Հայաստանից պետք է առնեմ, դե ինչ ան, պետք է հագնեմ, այստեղ ցուրտ է։ Այս մշակույթի տունն է, չէ, իմ թորնիկի համերգը այս դպրոցը մշակույթի տանն էր։ Շատ լավ շինություն է, ոնց որ նոր շենք է, չէ, նոր է ոնց որ։ Բաղինակ, այդ սառույցը կարող է գցես։ Չէ, մնա։ Ուզում ես անպայման հիվանդանաս։ Արդեն ցուրտ է, տուն ենք գնում, այ որ ապարան գաք, ապարանում այս որտեղից որ վաղինակի համար վերցրի այդ ֆրեշը, անպայման օգտվեք շատ համով, ամենահամով ֆրեշն, ամենահամով կապուչինոն այդտեղ են տալիս ու դրա կողքնել իդեպ Ակբա բանկի կողքն է գտնվում, գովազ չեմ անում, որովհետև այստեղ մի ձև պետք է տեղը բացատրեմ ձեզ։ Ակբա բանկի կողքն է այդ ֆրեշը գտնվում ու հենց անմիջապես դրա կողքին էլ մի հատ մեծ լավ սուպերմարկետ կա, մենք միշտ դրա այդ սուպերմարկետից ենք օգտվում, միշտ թարմ, միշտ բանջարեղեն կանաչի ու գները ամենամատչելին են ապարանում, ինչքան գալիս ենք, մտնում ենք այդտեղից ենք վերցնում ու ամեն ինչ կճար ես, էլի,
Նենց որ խորհուրդ կտամ, եթե անցնեք անպայման մտեք։ Շատ սիրուն է։ Այս երևի գալիս ամեն օր ջրում են, հա։ Բամորները աշխատում էին, խոտն էին հնձում, ինքան ինձ դուր եկա, որ տենց, ոնց ասեմ, ակտիվ երուզեր էր, էլի։ Ով ա եղել ձեզանից ապարան քաղաքում։ Դե մարդիկ կային ընդհանրապես չգիտեին այս քաղաքի մասին։ Կանաչ սմարոձինա է, կանաչ լեչի հասել էլի, լավ էլ կանչիլ մեծ է, պապայինքս էլ ունեին, պապայինց, մամայինց բակում էլ կար սմարոձինա, մամաս հավաքում էր, միշտ կամպոտ էր սարքում, վերջացրինք մեր զբոսանքը, տուն ենք գնում, ցուրտ է արդեն։ Ապսոս եկեղեցին փակ էր, չկարողացանք մտնենք։ Այնքան հաճելի է հիմա այստեղ նստել ու սենց թարմոն շնչել։ Ապրես, վաղուլիս ինչ լավն ես ինչ երաշտությունն է։ Ոյ շատ լավն է, ապրես, ինչ լավ ես նվագում։ Այս վլոգը սրանով ավարտեմ, երևի երկար կստացվի։ Գրեք ձեր կարծիքները, ձեր տպավորությունները։ Իսկ ես գնամ մի հատ սուրճ խմեմ։ Հաջողություն, լավ մնացեք։